Ծրագրերի հետ կապված ես եմ եւ պատիվ ունեմ ծրագրերի հետ կապված կա հետաքրքրություն եւ որքան հնարավոր է կարող եք ասել վիճակականություն ես եմ Հա պատիվ ունեմ եւ ես եմ Պատիվ ունեմ եւ ես եմ ծրագրերը շարունակվում են Քանակային առումով դեռևս վաղ է վերջնական որոշումներ ասեմ, բայց այս պայծառությամբ արկա թվերը թույլ են տալիս ասելու, որ լինելու է մոտավորապես նույն չափով, ինչպես անցած զորակոչի ժամանակ, եւ ես եմ ծրագրում այս պայծառությամբ 72 հոգի դիմել են ես եմ ծրագրով եւ 90-ից ավել պատիվ ունեմ ծրագրով։ Բայց դրանք վերջնական, քչացնել այդ նորից ասացի վաղ է անել առաջի օրն է։ Եվ դերևս ընթացքի մեջ են կան նաև դիմումներ, որոնք քննարկման փուլում են ազնաժողովների կողմը, որոնք թվերի մեջ մտած չեն։ Վերջնական թվերը կլինեն ավարտի մոտիկ։ Ներողություն, իսկ արտերկրից վերադարձածների թիվ կարող եք ասել, որ վերադարձել են ծառայության նկատմամբ։ Որ վերադարձել են, կան թիվը ես ցավոք սրտի մոտից չունեմ այս պայծառությամբ։